Օրեր առաջ օպերատիվ կառավարման կենտրոնում պարբերաբար ստացվում էին ահազանգեր այն մասին, որ Երևանի մի շարք վայրերում տարբեր սեռի ու տարիքի մարդիկ տարօրինակ վարքագիծ են ցուցաբերում։ Շտապ ձևավորված օպերատիվ խմբերը մեկնեցին նշված հասցեներ, ահազանգերը համապատասխանում էին իրականությանը։ Կասկածյալները վնասազերծվեցին և բերման ենթարկվեցին հատուկ բաժին։ Ուժեղացված ծառայության շրջանակներում մեկ այլ խումբ էլ հայտնաբերվեց Եղվարդի խճուղի մեկ հասցեում։ Կարգապահական գումարտակի ջանքերի շնորհիվ կանխարգելվեց առևանգման և պատանդառման մեկ փորձ։ Տղեկ ջան, բայց ես նկարահանում եմ, մամա ասա որ նկարում եմ, տես, տես, ասա։ Նույն հասցեի հարևան տաղավարում կասեցվեց ընտանեկան բռնության մեկ դեպք։ Հայտնաբերվեց օղու ապօրինի արտադրությամբ զբաղվող մեկ անձ։ Մեկը ինձ էլ բռնեք, ախպերս ա քաշելու։ Ախպորս էլ բռնեք, տղես ա քաշելու։ Իրականացված օպերատիվ հետախուզական աշխատանքի արդյունքում պարզվեց, որ նրանցից ոմանք բռնի ծիծաղեցնում էին անօգնական քաղաքացիներին։ Որոշ դեպքերում կասկածյալները թոթափել էին մարդկանց առանձնապես ծանր տրամադրությունը, քաղաքացիների կամքին հակառակ նրանց շեղել առօրյա հոգսերից, որոշ դեպքերում էլ առանձնակի դաժանությամբ կլանել էին հեռուստադիտողների համակ ուշադրությունը։ Նախաքննական աշխատանքի արդյունքում պարզվեց, որ այդ մարդկանց կասկածելի վարքագիծը պայմանավորված էր Արմենիա հեռուստաընկերության աշնանային եթերաշրջանի մեկնարկով։ Այո, դուք ճիշտ լսեցիք։ Արմենիա TV-ն մեկնարկում է իր գերհագեցած, բացառիկ, յուրահատուկ, արտակարգ աշնանային եթերաշրջանը։ Հավատարիմ մնալով մեր սկզբունքներին, սիրված նախագծերի կողքին կրկին կլինեն նոր զվարճալի սիթքոմներ, նոր ինտրիգներով լի հեռուստասերիալներ, նոր ժամանցային նախագծեր, ճանաչողական, խոհարարական և լրատվական հեռուստահաղորդումներ, անակնկալներ ու անսպառ էմոցիաներ, այլ կերպ ասած, թեժ է լինելու։ Արմենիա TV, աշունը լավագույնի հետ։